Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը, ես Սատեն Միքայելյանն եմ, իսկ իմ Թարմ ուղեղով զրուցակիցը այս թողարկմանը ժուռնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանն է, բարև ձեզ պարոն Բարսեղյան, նախորդ անգամ մեր այս նույն հաղորդման, Թարմ ուղեղով հաղորդմանը կարծես թե հյուրընկալվել եք թիմ ընտրություններից առաջ, որը ըստ էության շատ մեծ սպասումների շրջան էր այդ ժամանակաշրջանում, մենք բոլորս սպասում ենք Գյումրից ու Վանաձորից շատ ավելի այլ արդյունքներ, քան ունենք այսօր, եւ դուք էլ ես հիշում եմ, որ մեր հաղորդմանը շատ հետաքրքիր ձևակերպում տվեցիք, ասացիք, որ Գյումրիում սպասում են հետաքրքիր սիմֆոնիա լսելուն, այս անգամ այս ընտրությունների ընթառաջ խորհրդարանական նկատի ունեմ, ինչ են սպասում Գյումրիում? Գյումրու մասին թիմ ընտրությունների համատեքստում ընդամենը ամփոփ եմ այդ ամբողջ եղած պատմությունը, ասելով, որ իսկապես չստացվեց այնպես, ինչպես եղել էր մինչ այդ, երբ որ հանրապետականը մի հայցան կերպով տիրում և թակավորում էր, Գյումրու Վանաձորի արդյունքները ցույց տվեցին, որ ինչ-որ բան փոխվել է, ճիշտ է, այդ փոփոխությունը կայուն չէ և դեռ կարող է էլի փոփոխվել հոգուտ հանրապետականի կախված ազգային ժողովի ընտրություններից հետո լինելիք ինչ-ինչ կոալիցիաների հանգամանքից, բայց քաղաքի ընտրողների, քաղաքների ընտրողների 35-36% ընդամենը հանրապետականին քվետվեց, մյուսները մյուս կուսակցություններին քվետվեցին, այսպես ստացվեց, այսինքն չունեցան իրենց բացարձակ մեծ ամասնությունները, թե պետք Գյումրու դեպքում Մուկուչյանի գրասենյակը որոշեց, որ պետք է մանդատների մեծ ամասնությունը իրենց տա, կեղծ կերպով մեկնաբանելով ընտրական օրենսգրքի խայտառակ պաստողումները, այսինքն այնպես հեշտ չէ Գյումրիում և Վանաձորում, ինչպես հեշտ էր դրանից առաջ, այդ ընտրություններից առաջ, արդեն պարտ է իրենց համար։ Ազգային ժողովի ընտրությունները այս օրենսգրքով, այս ֆորմատով առաջին անգամ է փաստորեն տեղի ունենում Հայաստանում, քաղաքական բազմաթիվ ինտրիգներ կան, խարդավանքներ են հյուսվում, զանազան, լայն ու նեղ ինչ-որ տաշինքներ են կազմվում, ակնհայտ է, և այս մասին բազմիցս նշել եմ, ինչպես ես, այնպես էլ շատ ուրիշները, որ Սերժ Սարգսյանի ռեժիմը ընտրական օրենսգիրքը գծել է այնպես, որպեսզի հնարավորինս ձեռնտու պայմաններով վերարտադրվի կամ ավելի ձեռնտու պայմաններ սահմանի վերարտադրման համար, խոսքը օրինակի համար կոալիցիաները մինչև 3 քաղաքական ուժով սահմանափակելու դրույթն է, այսինքն եթե ստացվի այնպես, որ ընտրություններից հետո մանդատի իրավունք ունեցող 4 քաղաքական ուժեր ընդդիմադիր կամ պայմանական իմաստով ընդդիմադիր պարզվի, որ 50 անց քվեներ ունեն, նրանք չեն կարողանալու կոալիցվել, ինչի հաշվարկը ամենայն հավանականությամբ Սերժ Սարգսյանի հաշվարարները ժամանակին հաշվել, հետազոտել և կռահել են, որ կարող է այդպիսի սցենար լինել, և իրենց հաշվով որևէ 3 այլ քաղաքական ուժ ընտրություններին մասնակցած չի կարողանալու կեսը անցնել, սա Սերժ Սարգսյանի հաշվարկն է, իրականում ինչ կլինի կտեսնենք իհարկե, երևի 3 խմբի դասակարգեմ ինձ թույլ տամ մասնակիցներին, մեկը իհարկե հանրապետական ուժն է, որը բարդ է կոչել քաղաքական ուժ, կլանային զավթիչ մեծամասնություն, այսպես ասենք, որը հիմա տիրում է ազգային ժողովում, մյուսները 2 խումբ ըստ երևույթին, նրանք, ովքեր նախկինում եղել են իշխանության մեջ, որոնք մեղսակից ու հանցակից են բազմաթիվ աղետներին ու չարիքներին, որոնք թափվել են Հայաստանի գլխին, նաև իրենց մասնակցությամբ կամ իրենց մեղսակցությամբ, որոնք հիմա քաղաքական ուժերի վերածված կամ նմանակնկալիքով կոալիցվելու, չկոալիցվելու հավակնություն ունեն ազգային ժողովում տեղ ունենալու, գուցե և հետագայում հանրապետականի հետ կոալիցվելու, եթե հանրապետականը կարողանա կոալիցվելու ունակ քվեներ հավաքել և կամենա կոալիցվել, և մյուսները, որոնք քաղաքական իշխանություն չեն եղել, էլի ընդդիմություն են, երկրորդ խումբն էլ կարելի է պայմանականորեն կամ քաղաքագիտական տեսանկյունից ընդդիմություն կոչել, իշխանություն չունեն, ուրեմն ընդդիմություն են, երրորդ խումբը նրանց համար եմ ես, այսպես եմ էլի ինձ համար դասակարգում, որոնք չեն ունեցել իշխանություն երբևէ, չեն եղել իշխանության մեջ և հավակնություն ունեն ինչ-որ բան փոխելու, դեռ կլինեն այդ խմորումները և տաշինքվելը մինչև ընտրություններ, որովհետև այս քաղաքական ուժերն էլ են հասկանում այն, ինչի մասին քիչ առաջ ասացի, որ
երեք քաղաքական ուժեր կարող են առավելագույնը կողալիցվել, ինչպես արեցին երեք կուսակցությունները ելք դաշինքը ստեղծելով Լուսավոր Հայաստանը, քաղաքացիական պայմանագիրը և Հանրապետություն կուսակցությունը, կանաև համախմբում դաշինքը դարձալ երակողմ։ Այո, այո, եւ էլի հնարավոր է, որ հանրապետականի մեջ ծուլվեն այն վաղուց արդեն ընդդիմություն չեղող, բայց իրենց կուսակցությունները մեկ անձով պահպանող մարդ կուսակցությունները, ասենք Մեծարգո պարոն Կեղամյանի, պատվարժան պարոն Պապուխանյանի եւ շատ հարգելի մեծապատիվ Խոսրով Հարությունյանի, եւ էլի գուցե գտնենք այդպիսի 3-4 մարդ կուսակցություն, որոնք երևի կներծծվեն հանրապետականի ցուցակի մեջ։ Չեմ էլ բացառում, որ հանրապետականը ինչ-որ արհեստական մի տաշինք մոգոնի դիտմամբ, որպեսզի հանրապետական բառը քիչ հնչի, ինչպես արեցին Գյումրու դեպքում։ Շատ լավ հասկանում էին, որ մարդիկ ուղղակի կարշում են այդ կուսակցության վարած քաղաքականությունից, ու ճարները կտրած Պալասանյանի անվան տակ քշեցրեցին հանրապետական ներս։ Գուցե այստեղ էլ կռահեմ, որ թեպետ դապարտություն կհամարվի քաղաքագիտական շրջանակներում, բայց լայն հանրային ընկալման մեջ կարող են շահել իրենք, գուցե։ Քաղաքագետների կարծիք եմ իհարկե ասում այն մասին, որ երբ Նիկոլ Փաշինյանը ժամանակին անդադ կրկնում էր, որ պետք է մեկ ընդդիմություն, պետք է մեկ ընդդիմություն, բոլորը մտածում են, թե դա ինքը նկատի ունի, որ ինքն է միակ ընդդիմությունը, բայց ըստ էության քաղաքագետները, ոմանք քաղաքագետներից ասում են, որ պարզապես դա խնդիր էր դրվում, որպեսզի նախագահական ընտրությունների տրամաբանությունը բերվեր նաև խորհրդարանական, այսինքն լիներ մեկ ուժ ու դրան հակադիր երկրորդը։ Ըստ էության մենք հիմա այդ երկրորդ հակադիր մեկ միասնական այսպես ընդդիմությունը, ինչպես նաև մնացած բոլոր ընտրությունների ժամանակ, այսօր էլ կարծես թե դա չենք տեսնում։ Ու նաև դարձյալ քաղաքագետներից ոմանք Գագիկ Ծառուկյանի վերադարձը քաղաքականություն պայմանավորվում են հենց դրանով, այսինքն թույլ չտալ, որպեսզի լինի մեկ միասնական ուժ։ Դուք ինչով եք պայմանավորում այս վերադարձը, ու առհասարակ դրա հետ կապված կուզեմ ձեր կարծիքը լսել։ Մեկ ընդդիմության ձևակերպման հետ կապված Նիկոլի ասեմ, իսկապես տարը ընթերցում կար այդ ձևակերպման ամիսներ շարունակ, թե ինչի նկատի ունի Նիկոլը։ Ես ճիշտ ասած հասկացել էի հենց այդպես, որ խոսքը միացյալ ընդդիմության մասին է, բայց կարծում եմ, որ Նիկոլը չի նեղանա, եթե ասեմ, որ կարող էր ավելի հստակ ձևակերպել իր միտքը տարը ընթերցման տեղ չտալու համար, սա իմի չայլոց։ Ծառուկյանի վերադարձը, հա, ահագին զվարճալիքի տեղ տվեց եւ ահագին քննադատության ծաղրի Facebook-ը արդեն քանի օր է ճռում է դրանով։ Այն ժամանակ էլ կային ենթադրություններ, որ իշխանությունը կռահել էր, որ ընտրողները կամ ընտրիչների դասը ահագին լուրջ տոկոս է մեր հանրության մեջ, ահագին դժգոհ լինելով իշխանությունից, քվեն տալու է ոչ իշխանությանը։ Իսկ ոչ իշխանության դերում այն ժամանակ մնացած կուսակցություններն էին, և լավ կլինի, որ լինի այնպիսի մի կուսակցություն, որը կառավարելի լինի, կամ կոնե առաջնորդը վերահսկելի լինի, վերահսկողությունից չթռնի հանգարց, և թող Մագնիսի նման իր վրա հավաքի այդ բողոքավոր քվեն։ Գյումրիում 12 թվականին ԲՀԿ-ն տարել է 44.5%, Հանրապետականը 24.5%, և ընդհանուր Հայաստանի քաղաքական եղած ընտրակերտիկները ներառյալ պատկերի մեջ ԲՀԿ-ն երկրորդ տեղն է գրավել, անհամեմատ ավելին ուներ, ինձ թվում է, կերտիկների արդյունքում նվազեցվել է նաև իր թիվը։ Նախագահականի դեպքում Ռաֆի Հովանիսյանը հանրությունը նման նման կերպ մոտեցավ, չենք բացառման կանոնով ցուցակի մեջ, սով է, սրանք իդենք, սրան չենք ընդրում, ով մնաց եղազների միջի մաքուրը, հա, դե պերեք ես մարդուն ընդրենք, այդ մարդը փաստացի հաղթեց նախագահական ընտրություններում, Սեր Սարգսյանի կեղծարար ընտրական մեքենան կեղծեց և դարձրեց այնպես, որ հիմա ինքն է զբաղեցնում այդ աթորը։ Ծառուկյանի վերահսկելիության միտքը, որ ասացի, որպեսի կանխեմ բոլոր տեսակի քննադատությունները, ասեմ, որ նախ անցած տարվա հրաժարեցումը քաղաքական արճակատումից, Ծառուկյանի հրաժարեցումը դրա ապացույցն է։ Մարդը իհարկե հայտարարեց, որ չի ուզում արյունահեղություն լինի, պատճառաբանելը բոլորն էլ կարող են իհարկե,
եղբայր դու չգիտեիր, որ սրանք ընդունակ են ամեն ինչ, գիտեիր, որ նորություն չէր, այդ գիշեր ասացին քեզ, որ կարող է արունահեղություն լինի, ինչ մտածում էիր սրբեր են սրանք։ Եվ այն կոշտ հայտարարությունից հետո, որը հետևեց խորհրդի նիստի ժամանակ իր հասցեին եղած կոշտ հայտարարություններին, ապրեց ընդամենը օր օր ու կես Ծառուկյանի հայտարարությունը և ավարտվեց նրա հրաժարումով քաղաքականությունից, փակեց էջը, վերջերս բացեց էջը, մեծերից մեկը ասել, ասում է, գիտես, ամոթ չէ, որ դու ինձ խապեցիր, ամոթ է, որ ես խապվեցի, էլի, ասում է, երկրորդ անգամ ոնց ես դու, կարող էլի փակես էջը։ Օրինակ Գյումրու ընտրությունները ցույց տվեցին, որ երկրորդ քաղաքական կշիռն ունի քաղաքում դեռ, այն էլ այսպես ասած առանց Ծառուկյանի։ 22% մոտավորապես ավականո ընտրություններում տարավ և ստացավ 9, իսկ հետո կեղծարարությամբ դարձրեցին 8-ը մանդատ։ Դա ահագին լուրջ թիվ է 33-ի մեջ։ Չեմ ուզում ասել մյուսների քվեները ինչպես կառուցվեցին, էական չէ, բայց փաստացի վիճակագրորեն պաշտոնապես ահագին լուրջ 25% փաստորեն մանդատների այսպես։ Եվ հիմա էլ եմ կարծում, որ եթե ինքը իր ճանկերը սկսի ներդնել, կամ այնքան ներդնել, որքան իրեն թույլ տան, իսկապես երկրորդ տեղը կարող է տանել։ Եվ դժվար է ասել, քաղաքականության մեջ ահագին անսպասելի կամ վատ կանխամտ կանխակրահված գուցե բաներ կարող են տեղի ունենալ։ Ես մի այդպիսի ենթադրություն անում եմ, իհարկե շատերը քմծի ծաղով են վերաբերվում, եթե ինչ-որ մի պահի պարզվի, որ ՊՀԿ-ն իր հնարավոր տաշինքով որպես մեկ քաղաքական ուժ, կամ առանց որևէ տաշինքի որպես մեկ քաղաքական ուժ, երկու հնարավոր այլ քաղաքական ուժերի հետ մանդատի իրավունք ստացած, պարզվի, որ 50%-ն անցնում է, Ծառուկյանը կարող է հիշել բոլոր այն վերաբերանքները, որ իր հասցեին տրվել են այն ժամանակ։ Սա նշանակում է, որ Սերժ Սարգսյանը ոչ մի դեպքում թույլ չի պիտի տա, որպեսզի ՊՀԿ-ն կամ հնարավոր տաշինքը կարողանա այնպիսի քվե հավաքել, որպեսզի հնարավոր երկու ուժերի հետ մեկտեղ 50%-ը կարողանա անցնել, որտեվ դա հանրապետականի և Սերժ Սարգսյանի կործանումը կարող է լինել։ Ինձ իհարկե կարող են հակադարձել, թե տոննաներով կամպրամատ ունի Սերժ Սարգսյանը և Ծառուկյանի, և ՊՀԿ-ի, և մի շարք ուրիշ քաղաքական ուժերի և լիդերների վրա, բայց երբ որ աթոռը տագիցդ գնում է, կամպրամատները ինչ ունեն, ուղղակի ջրիկին են դառնում։ Սա ընդամենը մեկ տեսական սցենար, համարենք և չմոռանանք, չգիտենք ինչ կարող է լինել, բայց ամենայն հավանականությամբ վախենամ այդպես չլինի, երևի կլինի կոալիցիան ստիպում հանրապետականի հետ, կամ էլի են դերակատարությունը, ինչ կար են ժամանակ, մենք ոչ իշխանություն ենք, ոչ ընդդիմություն ենք, ապա ինչ եք, ներողություն էլի, և այլն, այս տեսակ բարդություններ կան։ Փողակավոր քվեները չեն գնալու հանրապետականին, և լավ կլինի, որ այդ քվեները չգնան իսկական ընդդիմությանը։ Չեմ ասում, ովքեր են այդ ընդդիմությունը, սա Սերժ Սարգսյանի սցենարն է իր ակնկալիքներով ՊՀԿ-ի փակած էջը նորից բացելու համատեքստում, եթե կարողացա մտքերս տեղ հասցնել։ Իսկ գուցե շեշտը դրվում է նրա վրա, որ այսպես ընտրողները կարճ հիշողություն չունեն, լավ հիշում են, ու այդ դեպքում երկրորդ տեղով իսկապես չի գնա ՊՀԿ-ն։ Այլ որ տեղով։ Չէ, շեշտը դրվում է նրա վրա, որ երկրորդ տեղով չի գնա, որովհետև մենք կարճ հիշողություն չունենք։ Հա, չէ, ընտրողների հիշողությունը, նայեք, ընտրողները ասած երևի իմ աչքում արդեն ես շատ բան եմ տեսել այս ոլորտում, որպես դիտոր, հսկող, ընտրությունների մասնակցած մարդ, տեսա, որ այդ ընտրողները նախ երկու տաս են, մի մասը ընտրիչներն են կամ քվեարկիչներն են, որոնց վզից կբռնեն, կտանեն, ասեն մոշկուր նստար ավտոն, իջար, քվեարկեցիր, կցեցիր, մոշկուրն է կանի այդպես, ինչպես պետք է, պետք է օրվա մեջ 5 անգամ քվեարկի, պետք է Հիտլերի օկտին քվեարկի, ինչ ասեն այդպես քվեարկի։ Երկրորդ խումբը նրանք են, որոնք վերջի վերջո ինքնուրույն են, անկա այդ մարդկանց չեն կարող ասել, գնա ասենց քվեարկի, ինձ քվեարկի, այդ բաները չեն լինի։ Հիմա արդեն եկել է մի պահ, երբ ես պարզ բան նույնիսկ չեմ կարողանում ճոգել, որ խումբն է որից մեծ, ինչ կարելի անել, ասենք Հայաստանի աղքատության 30% պայմաններում, որոշ մարզերում 47-48% պայմաններում, երբ այդ մարդկանց կեսից ավելին պատրաստ է օրական քվեարկել 5 անգամ տարբեր կուսակցությունների օգտին, միայն թե իրեն փողը տանել կամ լոբին տան կամ մուրաբա տան, չգիտեմ այս անգամ ինչ բաներ են լինելու, նորամուծություններ, այս մարդիկ ընտրական բոլոր քվեների մեջ, ընտրություններին մասնակցած քվեների մեջ վախենամ կեսից ավելին են։
Եվ բարդ է ասել ընդրողի հիշողություն, ում ասին է խոսքը։ Երկրորդ խմբի տեսանկյունից այդ հիշողությունը լավն է, բոլորը շատ լավ գիտենով ով է։ Առաջին խումբը, որը մեծ դերակատարություն ունի քվեարկության պրոցեսում կամ ընդրություններ կոչված միջոցառման մեջ, հիշողության մասին խոսք չկա, մանկուրտացման, մանկուրտի հետ խոսելիս հիշողության մասին չես խոսում։ Գյումրու ու Վանաձորի ընտրությունները ցույց տվեցին, որ այն քաղաքական ուժերը, որոնք խայտառակ ցախողումներ էին ունեցել, կարողացան լուրջ քվեներ տանել։ Հանրապետական իշխանությունը, որը Գյումրիում որևէ առաջարկ չարեց ընտրողներին, թե անօթևաներին ինչպես է տնակներում հանելու, ոչ մի ծրագրում չկարտակրած, ոչ մի պանավոր ելույթում չկարտակրած, 35% ելան գնացին քվեարկեցին, ովքեր էին այդ քվեարկողները։ Ես չեմ հիշում, որ մեկին քվեախցում ադրճանակը գլխին դեմ տված լինեն, ասեն չէ պետք քվեարկես սրահոգտ, ինչի եղել նման բան։ Դե մինչև այդ ազդելն չեն ազդել, բայց միլիոն անգամ իրենց ասվել է, որ քվեախցում դու ես ու դու, բայց դե 35% գնացել քվեարկել են Պալասանյան Տաշինքի, այսինքն Սերժ Սարգսյանի օգտին։ Սա ակնհայտորեն ցույց է տալիս, որ հիշողության մասին ստեղ խոսք չկա։ Նույն ՊՀԿ-ի օգտին 22%, նույն 10.5% Արթուր Բաղդասարյանի կուսակցության օգտին։ Մոռացա՞ք ով է Արթուր Բաղդասարյանը։ Փաստորեն պիտի հիշել կարողանալ մոռանալու համար։ Այսօր Պաստորան, այսպես ցավոք կարող ենք արձանագրել գոնե այս վերջին ընտրությունները, որ ձեր ասած առաջին խումբը շատ ավելի մեծ գոնե մեծականակ է, քան երկրորդ խումբը։ Ընտրողների։ Ընտրողների։ Ես վախենամ, ինչքան որ է, ավելի ազդեցիկ է, քան երկրորդ խումբը։ Կամ գոնե այդպես։ Ես ձեզ հասարակ բաներ ասեմ, ասենք ես գալայի ցուցակում էի, հիշում եք, բազմաթիվ ընտրողներ ինձ, գալայի ավականո անդամներին, ովքեր ընտրվել են, մենք գիտենք, որ դու կընդրվելու էիք, գնացինք հանրապետականին, ընտրեցինք, որտեվ տուն է տալում այս Պալասանյանը։ Կիրագեր, հավես չկար, այդ օրը երկար քնանք, մեկ է դու կընդրվելու էիք։ Հասկանում եք, այս որակի ընդրողներ են ձևավորվել Հայաստանում իշխանությունների թեթև ձեռքով։ Հյուծված հասարակության մեջ թուլացած այս վիճակն է։ Թող չլինի, թե ես այդ ամբողջը հասկացել եմ այս վերջի թիմ ընտրություններից հետո, նախորդ ընտրություններից հետո էլ մոտարապես նույն պատկերն է ստացվել։ Մարդիկ, ովքեր կյանքում հրապարակային խոսք ասած չկային, ընտրվեցին Գյումրու ավականո անդամ, մյուս քաղաքներում նույն պատկերն է, բազմաթիվ մարդիկ, բոլորի մասին չէ խոսքը։ Այս անգամ էլ եղավ նույնը, ընդհանուր ընտրական իրավիճակը, հանրության հյուծվելը, ընտրողների ոչնչացումը որպես այդպիսին, ես ամբողջը հետևողականորեն ստացված պրոդուկտ է, չեմ ուզում ասել ծրագիր է, գուցե ծրագիր էլ կա, բայց տեղական ընտրությունների մասով ազնվորեն ես հույս ունեի, որ կոնե տեղում իրենց մաշկին մոտ ընտրություն կատարելիս մարդիկ այլ վարկ կդրսևորեն, իսկ հիմա համոզվեցի, որ չէ, մենք ենք ավելորդ իշխանություն և լումպեն սիրային կապի մեջ, որ եռանգյունի ենք կազմել, մտել ենք արանքը, ասում ենք ախպերս լումպենին բերեք փրկենք, լումպենն ասում է չէ, ապեր մի փրկի ինձ, ես սիրում եմ սրան, 5000 դրամը սիրում եմ, տուր ինձ այդ 5000 դրամը, կամ ոնց ասես նենց կպարգեմ, կներեք, հա, մենք էլ մտել ասում ենք չէ, ապեր մի պարգի, սպասի հլը, հլը քո արժանապատվության համար կռիվ կասում, ախպորպես, գնա, հասկացանք, ստեսյուն, հա, հիմա ինչ ենք մտել արանքը, կարող է ամուսնանան ավելի լավ լինի։ Մի միտք եմ ուզում մեջ բերել, այլ Սեյրան Օհանյանն է ակտիվ քաղաքականություն մտնում, այսպես չարադառնալ այս համատեքստում, այդ գործընթացին չենք կարող, բայց մի միտք իր ասածից, երբ չկա երկրորդ կարծիք, ինչից ընտրել լավագույնը, վստահաբար երկրորդ կարծիք ասելով հենց ինքն իրեն նկատյուններ ու առհասարակ մեր բոլոր հանրապետականից բացի մնացած բոլոր ուժերը, երբ ասում են երկրորդ կարծիք, իդեպ դա որպես հակադիր կարծիք հանրապետականին, ամեն մեկը իրեն նկատի ունի, բայց դուք տեսնում եք արդյոք այս ամբողջի մեջ երկրորդ կարծիք։ Ես ավելի պարզ ասեմ, ուրեմն բոլոր նրանք, ովքեր իշխանության մեջ են եղել այն ընթացքում, երբ Հայաստանին հասցվել են զգալի նյութական, քաղաքական, ռազմական վնասներ, հասարակությանն է վնաս հասցվել եւ այլն, տնտեսական վնասներ, առնվազն պետք է պատասխան տան, չէ՞, իրենց վարքի համար։ Կլինի, որ ես ասենք ավտոբուսի վարորդ լինեմ, այդ ավտոբուսը կլորեմ ծորը, հա, հետո ելնեմ ասեմ տվեք ինձ ավտոբուսի պարկը, ես կառավարեմ։ Չեն ասի, ապեր հլը պետք է պադմին այն քլ, էլի ո՞նց կլորեցիր այդ ծորը, ո՞նց եղավ, հասարակ բաներ են սրանք։ Չբացառենք, որ մարդիկ կարող են փոխվել, երբեք չբացառենք, ասենք այդ կատարյալ մաքսիմալիզմը թողնենք մի քիչ կողքի։ Հա, դիկորինագներ ունի պատմությունը, հա, քաղաքական գործիչների մետամորֆոզների փոփոխվելու, ես իմ լավ է եղել, հետո վատ է, հետո նորից մեկ էլ տեսել ես, որ մարդը այնպիսի բան է արել իր պետության համար, շշմել են, բայց արի դու բացատրություն թուլ, էլի մեզ, մարդի մեկին դու համաձայն եղել ես եղբայր, որպիսի զորքը մտցվի քաղաք բնակիչների դեմ, կառավարական տան դեմը զորք շարելու
որոշմանը քեզ մասնակից դարձրել են, թե ոչ, տաբի պետ է իր, հասարակ հարց եմ տալիս, արի կլինի կտամ, կամ լրագրողներից մեկը թող վերցնի տա այդ հարցը, հելա քարոզ արշավը լինելու բան, եթե համաձայն եղել ես, բացատրի տեսնենք, դա հակա սահմանադրական է, թե չէ, եթե համաձայն չես եղել, շրջանցել են քո կարծիքը, չեն էլ հարցրել քո կարծիքը, ասենք, դու դրանից հետո ինչի ես մնացել շտաբի պետ, շտաբի պետ ես, թե գրասենյակային աշխատող, ինչ ես, այսինքն, սրանց բացադրություններ են պետք, Ոսկանյանը, նույն հարցերը, լիքը ուրիշ հարցեր կան տալու, ապեր սրանց տակից դուրսը, երեք բացադրեք, լավ, եթե հասկացել եք, սխալ եք արել, երեք ներողություն խնդրեք մարդկանցից, ասեք միուս անգամ, նման բան չեմ անի, սխալ եմ արել, այդ դեպքում մարդկանց վերաբերմունքը կփոխվի, ես քաղաքական գործիչների վարկի մեջ ներողություն բառը կներեք զապադլո է, էլի բացարձակ անպատվության նման մի բան է, իրենց ոնց կարող է մարդը սխալ լինել, անսխալ մարդկանցից փախեք ժողովուրդ, հենց տեսակ այդ մարդը անսխալական է, սխալներ չունի, չի ունենում, ներողություն բառը չգիտե, կամ գիտե, բայց սիրում է միայն լսել, ասել չի սիրում, այս մարդկանց հոգեբուժարանում հատուկ պալատ կա իրենց համար, պարզապես իրենք դրսում են, լուրջ եմ ասում, կապչունի ով ուզում է լինի, եթե մարդը համարում է, որ ինքը սխալներ չի, այս դեպքերում այս քաղաքականություն վերադարձողները պետք է ելնեն բացադրություններ տան, առանց բացադրության կներեք, ես նույն բաները ասելու եմ միշտ մինչև Քարոզ Արշավի վերջը, դրանից հետո, կամ ինչ եք կարծում, էլեմենտար հարցեր, Հայաստանում քաղ բանտարկյալներ կան, պարոն Սեյրան Օհանյան, հարցնելու ենք, չէ, հիմա կան թե չկան, Շանթ Հարությունյանը քաղ բանտարկյալ, Գևորգ Սաֆարյանը քաղ բանտարկյալ է, թե չէ, ցանկ տեստային հարցեր են, մեզ թույլ է տալու հասկանալ, ասենք Սերժ Սարգսյանը կոռուպցիայի գագաթն է Հայաստանի, թե ոչ, հարց եմ տալիս, հենց պատասխանից ես հասկանալու եմ քո վարկը, բանից հետո, եթե ընդրվեք, վարչապետ ընդրվեք, չգիտեմ ինչ, բացելու եք բանի մարտի 1-ի գործը, հոկտեմբերի 27-ը քանդելու եք, լիքը չբացված հարցեր կան, թե չէ, ես բաց հարցեր կոչեմ անում չտալ այս քաղաքական թեկնածուներին, հարցերը տվեք փակ հարգելի լրագրողներ, շատ կոնկրետ, մի թողեք գնան սար, ձոր, չոլերը, բան մանկան սկսեն պատմել, աշխարը ոնց եք տեսնում, ոնց չեք տեսնում, կանանք պետք է իրավունքներ ունենան, թե չունեն, այդ ինչ հարց է, պետք է ունենան, բայց լարեք կոնկրետ տեստի դնենք, էլի կոնկրետ հարցեր ունեմ ես ձեզ տալու, տագիս դուրս, պատասխանեք ախպեր, ասա, որ Հայաստանում քաղ բանտարկյալներ չկա, մենք էլ հասկանանք, որ ահա, այս քաղաքական ուժը այս առաջնորդով համարում է այդպես, անցածի մասին բացադրություն տուր, չեմ ուզում ես ապրիլի 2-ից 6-ի թեման բացել, որտեվ բան է, 3 ամիս պետք է խոսանք, պարոն Օհանյան, երես, ես քաղաքացի, դուք նախկին նախարար, 3 ամիս խոսալու բան ունեմ հետդ, դրանց տագիս դուրս արի, հա դե լավ, իմ քվեն քեզ պետ չինձ էդ մի խոսա, հա, բայց ել ընդրողներիդ բան պատմի, կարող ենպիսի բաներ կպատմես, լուրջ եմ ասում, կարող եմ ասում, այմար չէի ֆայմել, չէի հասկացել, կներեք, ես ես մարդ ունեմ ընդրում, կարող է իսկապես թուրը դրել են, խեղտել են, ես մարդը ասել է, և այլն, հա, չեմ ուզում այդ սցենարներ, բայց այդ թուրը տնողը նորից կարող է տնել, վերադառնում ենք Ծառուկյանի պատմությանը, որ ասենք արյունահեղություն կարող է լինել, չեմ ուզում լինի, հիմա չի լինելու պարոն Ծառուկյան, եթե հանկարծ հաղթեք քվեներդ կողանան ու դուրս գաք փողոց, ու զորք բերեն քաղաք, ձեր դեմ, արյունահեղության ռիսկ չի լինելու, եթե լինելու է, ինչ, ինչպես եք վարվելու, նահանջելու եք, փագելու եք էջնորից, հիմա ասեք, իմանանք քանի հոգի է ռեժիմի դեմ կանգնած կռվելու, ես իմ տեղը որոշեմ, որ տեղ եմ, գնամ կանգնեմ տեղ, կամ ասեմ կամ չկամ, օրինակի համար եմ ինձ ասում, բազմաթիվ քաղաքացիներ նման դիրքեր հայտնելու բան ունեն, անհրաժեշտություն, հասկանանք դուք որտեղ եք, մենք էլ հասկանանք մենք որտեղ ենք, թե չէ դուք ընդհանուր առմամբ գանք փոխենք բարգավաճ լայն կոալիցիա, էլ ինչ կար, ուղղակի տպավորությամբ նույն հասարակությունը կամ գոնե մի մասը, կամ գոնե ազդեցիկ մասը, չգիտեմ, այսպես հաշվարկներ չկան, գիտենք, որ չկա այդ պատասխանատվության մշակույթը, բայց չեն գիտակցում, որ այդ բացատրություն տալու պահանջողը հենց մեզանից յուրաքանչյուրը պետք է լինի, ինձ թվում է այդ տպավորությունը կա, որ հասարակությունը դա չի մտածում, որ հենց ինքն է այդ պահանջողը, համաձայն չեմ, ամբողջ հարցը այնտեղ է, որ իշխանությունը չի ձևավորվում հանրության վարկանշով կամ հանրության կամքով, դրա համար այդ պատասխանատվությունը չի ստացվում, եթե լիներ այնպես, որ հանրության կարծիքից ուղիղ կախման մեջ լիներ իշխանություն
լինել չլինելը կամ քվեստանալ չստանալը, վազելով կգային, հաշվետվություն կդային, կարծիքը կձևավոր, իսկ հիմա իշխանություն ունեցողները ավանդույթ են ձևավորել, որ իրենց իշխանությունը ոչ թե ժողովրդից է, այլ իրենցից է, իրենց դատարաններից է, իրենց ոստիկանական համակարգից է, կեբեշնիկներից է, իրենք թե հաշվետուել են, միայն այս խմբերի առաջ, հանրության առաջ հաշվետու չեն, մեզնով չեն դարձել իրենք իշխանություն, պատճառն այդտեղ է, ուղղակի այն մեխանիզմը ժողովրդաիշխանության, ժողովրդից իշխանություն ձևավորելու տեսանկյունից, որը շատ տեղերում բերում է բարիքների, մարդիկ սկսում են լավ ապրել վերջի վերջո, հասարակ ցուցանիշներ եք բացում նայում, շնչին ընկնող համախառն ներքին արդյունք, վերջացավ, շատ թվեր մի նայեք, այդ պրոդուկտն է, մերի դեպքում այդպես չէ, դրա համար էլ էսօրին ենք. Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, պարոն Բարսեղյան, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց։ Այսքան մեր հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, թարմուղեղով հաղորդաշարի այս թողարկմանը, ես հիշեցնեմ, որ մեր թարմուղեղով զրուցակիցն այսօր ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանն էր, իսկ ես Աթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։